Ողջույն սիրելի աշակերտներ, ձեզ հետ Սարինե Ասատրյանն է։ Մեր այսօրվա թեման է զուգամետ հաջորդականություններ։ Մասնավորապես ուսումնասիրելու ենք զուգամետ հաջորդականությունների թվաբանական գործողությունները։ Դիտարկենք հետևյալ թեորեմը։ Թեորեմ 1. Եթե AN և BN հաջորդականությունները զուգամետ են, ապա զուգամետ են նաև AN + BN, AN - BN և AN անգամ BN հաջորդականությունները։ Ընդ որում տեղի ունեն հետևյալը։ Առաջի պայմանը. Լիմենս AN + AN, երբ n-ը ցկտում է անսահմանության, հավասար է լիմենս AN, երբ n-ը ցկտում է անսահմանության, գումարած լիմենս BN, երբ n-ը ցկտում է անսահմանության։ Երկրորդ. Լիմենս AN - BN-ը, երբ n-ը ցկտում է անսահմանության, հավասար է լիմենս AN, երբ n-ը ցկտում է անսահմանության, մինուս լիմենս BN, երբ n-ը ցկտում է անսահմանության, և երրորդ. Լիմենս AN անգամ BN-ը, երբ n-ը ցկտում է անսահմանության, հավասար է լիմենս AN, երբ n-ը ցկտում է անսահմանության, բազմապատկած լիմենս BN, երբ n-ը ցկտում է անսահմանության։ Ապացուցենք այս թեորեմը։ Նշանակենք AN հավասար է լիմենս AN, այսինքն AN հաջորդականության սահմանը, երբ n-ը ցկտում է անսահմանության։ Եվ BN հավասար է լիմենս BN, երբ n-ը ցկտում է անսահմանության։ Ըստ սահմանի սահմանման, α-ն հավասար է AN - A, և β-ն հավասար է BN մինուս B, հաջորդականություններն անվերջ փոխրեն։ Այդ դեպքում AN-ը հավասար է A + αN, BN-ը հավասար է B + βN։ Ապացուցենք առաջի կետը։ Գրենք AN + BN-ը հավասար է A plus alfa n plus B plus beta n. Որն էլ հավասար է լինում A plus B, խմբավորում ենք plus alfa n plus beta n. Alfa n plus beta n գումարը անվերջ փոքր է, A plus B գումարը թիվ է, հաստատուն է, ապա ըստ լեմայի AN plus BN հաջորդականությունը զուգամետ է և նրա սահմանն է A plus BN։ A plus BN հաջորդականությունը, այսինքն ցկտում է A plus B, նրա սահմանն է A plus BN։ Անալոգ դատաղություններով ապացուցվում է նաև երկրորդ կետը։ Ապացուցենք երրորդ կետը։ Դիտարկենք AN անգամ BN արտադրյալը, որը հավասար է A plus alpha n բազմապատկած B plus beta n, որն էլ հավասար է լինում AB plus անգամ beta n plus B անգամ alpha n plus alfa n անգամ beta n։ Կիրառելով անվերջ փոքրերի հատկությունները, եզրակացնում ենք, որ a անգամ beta n գումարած b անգամ alfa n գումարած alfa n beta n հաջորդականությունն անվերջ փոքր է, հետևաբար an բազմապատկած bn հաջորդականությունը ծկտում է անգամ B-ին, այսինքն AN անգամ B-ին հաջորդականության սահմանն է անգամ B-ին։ Ենթադրենք BN-ը հավասար է B, հաստատուն հաջորդականությունը։ Հաստատուն հաջորդականությունը զուգամետ է և նրա սահմանը B-ն է։ Ապա թեորեմի երրորդ կետից կստանանք հետևյալ հետևանքը։ Հետևանք. Եթե AN հաջորդականությունը զուգամետ է և BN որևէ թիվ է, ապա զուգամետ է նաև B անգամ AN հաջորդականությունը։ Ընդ որում լիմենս B անգամ AN-ը, երբ n-ը ցկտում է անսահմանության, հավասար է B անգամ լիմենս AN, երբ n-ը ցկտում է անսահմանության։ Ձևակերպենք զուգամետ հաջորդականությունների հարաբերության սահմանի վերաբերյալ թեորեմը։ Թեորեմ 2.
Եթե A-ն եւ B-ն հաջորդականությունները զուգամետ են, ընդ որում B-ն հավասար չէ 0, N-ը պատկանում է բնական թվերի բազմությանը եւ լիմենս B-ն-ը, երբ N-ը ցկտում է անսահմանության հավասար չէ 0, ապա A-ն հարաբերած B-ն հաջորդականությունը նույնպես զուգամետ է եւ լիմենս A-ն հարաբերած B-ն, երբ N-ը ցկտում է անսահմանության, հավասար է լինում լիմենս A-ն, երբ N-ը ցկտում է անսահմանության հարաբերած լիմենս B-ն, երբ N-ը ցկտում է անսահմանության։ Դիտարկենք հետևյալ թեորեմը։ Թեորեմ 3. Մոնոտոն եւ սահմանափակ հաջորդականությունը զուգամետ է, ունի վերջավոր սահման։ Այս թեորեմը ճիշտ է, չի տալիս մեխանիզմներ սահման հաշվելու, բայց այն կարևոր է նրանով, որ նրանում պնդում է կատարվում զուգամիտության սահմանի գոյության մասին։ Այսպիսով, սիրելի աշակերտներ, մենք այսօր խոսեցինք զուգամետ հաջորդականությունների մասին եւ հատկապես ուսումնասիրեցինք թեորեմներ զուգամետ հաջորդականությունների թվաբանական գործողությունների մասին։ Շնորհակալություն ուշադրության համար, մի շնորհ հանդիպում։